Ստեղ բազմաթիվ արկեր են ընկել։ Վիրավոր շենքի վերքերը տարիներ անց բուժվում են, տեղ համայնքի փոքրիկները շուտով գունավոր լուսավոր պայմաններով մանկապարտեզ կունենան, ապագա շենքը դեռ նախագծի տեսքով։ Մանկապարտեզը կունենա այսպիսի տեսք. Երկու կորպուսներով երկհարկանի։ Երկհարկանի շենքի վերակենդանացումը բուր ընթափով է ընթանում, վթարային կառույցը հիմքերից ամրացվել է։ Շենքը դրսից և ներսից տորգեր դեղանակով շենքը պատերի ազուրացումը կատարվել է։ Երկրորդ, շենքը ունի երկու հատ կորպուսներ, որտեղ կատարված է շենքի շրջակապեր, ամեն ինչը շարժված, այն տեղը, որտեղ թուլացումը եղել, շենքը լրի բետոնացվել է ծանր բետոնով։ Շենքը եթե մի երկու տարի մնար, ապա սա հնարավոր չէ վերակառուցման։ Համայնքում նախադպրոցական տարիքի երեխաների թիվը մեծ է, գործում է երկու մանկապարտեզ միասին 70-ից ավելի սաներով։ Շինարարության մեջ ընդգրկված աշխատողները հենց տեղի բնակիչներն են։ Հարազատ գյուղի համար կառուցվող մանկապարտեզում առավել խնամքով ու հոգատարությամբ են գործանում։ Մեր զավակներն էստեմ սովորելու։ Դրա համար ձգտում ենք ավելի ամուրինի, որ մեր հետագան լավինի։ Շատ էլ երեխեք կա, որ հələ ամեն ինչ նորմալին է, ավելի շատ կինի։ Սոցներդրումների հիմնադրամի և համայնքի համաներդրման բեծրագիրը կյանքի կոչվում, ընդհանուր առմամբ ավելի քան 153 միլիոն դրամով համայնքը վերակառուցված նախակրթարան կունենա։ Խոշորացված տեղ համայնքի ղեկավար Ներսես Շադունցի խոսքով շինարարական ծրագրեր ոչ միայն տեղում են իրականացվում, այլև մյուս բնակավայրերում։ Առաջիկայում Քարաշեն բնակավայրում 160 միլիոն դրամի ծրագրի շրջանակներում դպրոց կբացենք, այս նույն կարգի վերանորոգված, առաջիկայում նաև ավտոկայանատեղի կբացենք, մի խոսքով եկել է մեր ժամանակները։ Վերակառուցված թիվ 1 մանկապարտեզը նախատեսված կլինի 150-ից ավելի փոքրիկների համար։ Հնարավոր է նորամուտ տոնեն թիվ 2 մանկապարտեզի ավակ խմբի Արավուս ու Քարաշեն համայնքների երեխաները։ Թիվ 2 մանկապարտեզը կշարունակի գործել, այստեղ կրցեր խմբի փոքրիկները կհաճախեն։ Ամսական վարձը 3000 դրամ է, ծնողազուրկ և հաշմանդամ երեխաները օգտվում են սեղչային համակարգից, չեն վճարում։